Պարոն Գևորգյան, տեղի ունենում ռուս-ուկրաինական հակամարտությունը, բայց Հայաստանը դեռևս իր դիրքորոշումը չի հայտնում, նախընտրում է ձեռնպահ մնալ։ Ձեր կարծիքով ճիշտ է այսպիսի քաղաքականությունը, երբ մեր դաշնակից ռազմավարական պատերազմական գործողությունների մեջ է եւ մենք վերաբերմունք դիրքորոշում չենք հայտնում։ Նախ դեկեք ֆիքսենք մեզ համար, որ մենք քաղաքական գործիչներ չունենք, պետական գործիչներ չունենք եւ ունենք ինչ-որ ժուլիկներ, փոքր ժուլիկներ, մատնոց պրծնողներ, որոնք իրանցից ոչ մեն չեն ներկայացնում և սպասում են իրանց ստրուկ վիճակով, սպասում են հրահանգների, որտեղից որ կառավարում են, կամ որտեղից իրանց նորից կգնեն, վերագնեն, ընդեղից խոսեն։ Պրոստը գործ ունենք անհասկանալի կերպարների հետ, որոնց պետք է շատ վաղուց հնարավոր էր շպրտել, բայց ինչ-ինչ պատճառներով դա տեղի չեր ունենում, որովհետև ընդհանուր դաշտը պետք է հասկանա, որ պետականությունը կարևորագույն խնդիր է, մենք պետք է կարողանանք պահենք մեր պետականությունը։ Եթե դու ուզում ես ինչ-որ ձեն ունենաս, խոսք ունենաս, ուզում ես արժեք ունենաս, կշիռ ունենաս, դու պետք է պետություն ներկայացնես։ Եթե դու ուզում ես գործընկեր ունենաս, դու ուզում ես ընկերական հարաբերություններ ունենաս, դու պետք է այդ ընկերը լինես։ Գործընկեր լինելու համար դու պետք է պետություն ներկայացնես։ Երբ որ դու ոչինչ քեզանից չես ներկայացնում, դու ստրուկ ես, կապ չունի ստրուկում, ստրուկնա, ստրուկը ստրուկա։ Ռուսաստանը այսօր ոչ թե մարտնչում է իրականում Ուկրաինայի դեմ, այլ ընդհանուր առմամբ բոլորիս համար շատ պարզ հայտ է, որ սա գլոբալիզմի պայքարն է, իսկ գլոբալիզմը ինքը իրանով խնդիր է։ Գլոբալիզմը հենց այդ, որ հարթությունը, որ բոլորը պետք է նույն հարթության վրա լինեն, հավասարություն լինի, այդ հավասարությունը կեղծ կատեգոր է, իրականում կեղծ կատեգոր է, այսինքն սկզբունքայնությունը, երբ որ իզմերի դեմ պայքար էր գնում, հենց գլոբալիզմը ինքը իզմ է, իզմը պատրիոտիզմի դեմ, իսկ պետությունները իրանք ունեն իրանց օրույն տեղը, իրանց արժեհամակարգը, իրանց ազգային ինքնությունը, այդ ազգային ինքնությունների ոչնչացման պայքարը գնաց է գլոբալիզմի կողմից։ Դրա համար էլ և նույն բոլոր առումներով, սկսած տնտեսական առումներից խոսենք, տնտեսությունում ինչ էր իրենց հարկավոր, որ բոլորին կարողանան կառավարեն, մի կետից կառավարվի, որ բոլորը հավասար լինեն, դա հավասարություն չի իրականում։ Հայաստանը ինքը իրանով է այսօր ոչնչացման համար եզրին, և վեն գործիչները ընդհանրապես, որոնք խոսում են երրորդ հանրապետությունը գոյություն չունի, չէ, իրականում տենց չի, երրորդ հանրապետությունը կա, երրորդ հանրապետությունը պետք է պարզապես նորից ոտի հանել, երրորդ հանրապետությունը լինելու համար պետք է մենք մեր պատրիոտիզմը, հա, մեր ազգային ինքնության համար պայքարի դուրս գանք, մենք ոչ թե պետք է պայքարի դուրս գանք ինչ-որ անհասկանալի էակների դեմ, որ կոչվում են այսօր իշխանություն, ինչ-որ անհասկանալի ինչ-որ սուբյեկտների դեմ, սրանք ոչ մեկ են, սրանց 5 րոպե է սրանց ականջներից վերցնել, դուրս շպրտել է, դա ցանկություն է պետք ունենալ ու ցանկությունը պետք է միասնական լինի, ու հանուն Հայաստանի Հանրապետության, այլ ոչ թե սրա կամ նրա համար։ Եթե այսօր դու Ռուսաստանի հետ ուզում ես ռազմավարական դաշնակից գործընկեր լինես նորից և քո ուրույն տեղը ունենաս ես Հարավ-Կովկասյան տարածաշրջանում և դոմինանտ լինես, և դու արդեն ինքդ ֆակտոր լինես տեղի հետ կապված, տեղի հարցելուցողը լինես, դու պետք է պետություն ներկայացնես, և դու պետք է հանուն քո Հայաստանի Հանրապետության համար պայքարես, այլ ոչ թե ստեղից թռնես ընդեղ, ընդեղից ընդեղ, բոլորին է ակնհայտ պարզ է եղել, ով չգիտի Հայաստանի պատմությունը, օրինակ Մուսա լեռան 40 օր է վերցնենք, հա, Ֆրանսիան մեզ բարեկամ ընկերը, երկիրը, բարեկամ ժողովուրդ ենք, բայց Ֆրանսիան զենքը չվերցրեց, բարձացավ Մուսա լեռ, որպեսզի մեզ համար պայքարի, մեր կողքին կանգնի պայքարի, հայ ժողովուրդը առաջի հերթին պետք է իր վրա հույսը դնի, ոչ թե դնի սրա կամ նրա վրա, ոչ մեկի վրա պետք հույսը դնել, դիրքով վրա, հերիքա մեղավորներ մանգալ, բոլոր տեղերում մեղավորներ են մանգալ, մեղավոր են մանգալիս, որ այս ժողովուրդը գնացել է ընտրել է նրանց, չէր կարելի այս ժողովրդին թունավորել այնքան, որ թույլ տալ, որ այս ժողովուրդը մշակույթից, կրթությունից, ամեն ինչից այնքան հեռանար, որ չհասկանար իր լավն ու վատը, չի կարելի անընդհատ ժողովրդին մեղադրել, պետք է ժողովրդին կրթել, պետք է ժողովրդին ուղղորդել, պետք է տալ իրանց տեսլական, դա է պետական գործիչների և իշխանության դերը, նախկին կլինի, ներկա կլինի, ապագա կլինի,
իշխանությունը պետք է իր ձեռքը վերցնի երկրի կառավարումը, ժողովրդի դաստիարակությունը, ժողովրդի ուղղորդումը, պետք է կարողանաս տեսլական տաս, այլ ոչ թե անընդհատ մեղադրես։ Եվ այդ ժողովրդով պետք է դու կարողանաս ցույց տաս քո պետականությունը, դու պետք է համախմբված մի ուժ ցույց տաս, որ ունի իր տեսլականը, իր ուղղությունը, իր ուրույն տեղը։ Թե չէ սենց ստեղից ընդեղ են թռնում այսօր աշխարհակաղակական բանափոխվում, ստեղ հարմար չի թռնենք նրա գիրկը, այնտեղ հարմար չի թռնենք նրա գիրկը, այո, Հայաստանի Հանրապետությունը, եւ ընդհանրապես մեր սովետական միությունից սկսած մեր ճարտարապետությունը, հեռու չգնամ, 30 տարի մենք ունեցանք Հայաստանի Հանրապետություն, մեր, բայց 30 տարվա ընթացքում մի հատ նայեք Թամանյանի ճարտարապետության հերը ոնց անիծվավ, որովհետև մեր ձեռքն էր, 70 տարի սովետական միություն էր, մենք ունենք ճարտարապետություն, մենք ունենք ճիշտ մոտեցում, մենք ունենք մեր Երևանը արտացոլում էր հայ մարդուն, Երևանը նկարագրում էր հայ մարդուն, հայ մարդու դիմագիցներ, այսօր Երևանը տեսնում եք ինչա տեղի ունենում, 30 տարի մենք իշխանություն ենք իբրե, հա, 30 տարի, այսինքն մենք ասելով Հայաստանի Հանրապետությունը ուներ իշխանություն, անկախ ենք, բոլորիս համար իհարկե նորից եմ կրկնում, ակնհայտ պարզ է, որ ռազմավարական դաշնակից գործընկերոջ հետ պետք է ունենալ լավ ընկերական հարաբերություն, բայց ոչ թե ստրուկ, պեչի ընկերոջ հետ ընկերություն պետք է անել, դու ինքդ պետք է քեզանից բան ներկայացնես, որ ընկերություն անես, եթե դու գնում ես անընդհատ սողալով, ում ուզում ես սողա, դու ոչինչ ես արդեն, մենք պետք է ի վերջո հասկանանք, որ մենք պետք է պայքարենք մեր համար, մեր երկրի համար, հերիք չի բոլորի ոտի տակ սողալով գնանք, ինչի համար եք սողում, պաշտոնի, ձեզ համար էական նշանակություն չունի, հայ տղամարդ, տղամարդիկ, որոնք քաղաքականությունը են զբաղվում, պետական գործիչներ են կամ եսիմ ինչ եք ձեզանից երևակայում եք ձեզ, դուք ուզում եք ընդհանրապես դուք արժեք ներկայացնեք, խոսք ունենաք, թե պատրաստեք ծառայեք միայն տեղ լինի, որտեղ ծառայեք, կապ չունի ու մոտ եք, Ռուսաստանի Դաշնության հետ հարաբերությունները կարգավորելու համար Հայաստանի Հանրապետությունը պետք է իր պետականության համար պայքարի, պետականությունը պահի, վերցնի ղեկը իր ձեռքը, այս թափթփուկներին արագ հեռացնի և պատասխանատվության կանգնեցնի և կարողանա արժանապատիվ փոխհարաբերություններ ունենա և ռազմավարական դաշնակից գործընկերների հետ և մնացած բոլոր բարեկամ պետությունների հետ։ Անդրադառնալով սահմանային իրավիճակին, տեսնում ենք, որ Արցախում, նաև Հայաստանի սահմանում որոշ հատվածներում կրակոցներ են հնչում, և մյուս կողմից էլ Ադրբեջանը փաստաթուղթ է ներկայացնում հարաբերությունների կարգավորելու համար, նաև Թուրքիայի հետ են հանդիպումներ ընթանում, որպեսզի հարաբերությունները կարգավորվեն, դուք այս իրավիճակում ընկալելի է ձեզ համար, որ հնարավոր է, որ հարաբերությունները կարգավորվեն, եթե մի կողմից կրակոցներ են հնչում, մյուս կողմից նշվում է, որ ցանկանում են իրենք։ Ես մեկ անգամ չի, որ արդեն ասել եմ, ագրեսոր թուրքը, ցեղասպան թուրքը երբեք չի կարող խաղաղության դարաշրջան բերի։ Եվ առավել ևս, թուրքի ծառան չի կարող թուրքի հետ հայ քրիստոնյայի համար բերի դարաշրջան, խաղաղության դարաշրջան։ Եթե դու քեզանից ոչինչ չես ներկայացնում, քոչվոր ազգը փորձելու է քեզ անընդհատ ոչնչացնի, որպիսի դու քեզանից ուժ ներկայացնես, դու պետք է ունենաս նվիրյալներ, դու պետք է ունենաս բանակամուր, դու պետք է ունենաս պետությունը, պետք է ունենա իր տեսլականը, իր ուղղությունը, պետական այրեր։ Ասում եք հիմա վաղ էր այս գործընթացները սկսելու համար, պատերազմից հետո Թուրքիայի, Ադրբեջանի հետ հարաբերությունը կարգավորման։ Կարգավորման, գիտեք ոնց ենց ասեմ, մշտապես պատերազմել դու չես կարող, ոչ մեկ չի կարող, ես շատ լավ գիտեմ պատերազմը, ես 3 պատերազմը գիտեմ ու դուք լավ գիտեք ինձ, նա ով որ տեսել է պատերազմը, նա երբեք չի ցանկանում նորից պատերազմ, բայց որպիսի պատերազմը չլինի, դու պետք է լինես ուժեղ, որպիսի դու կարողանաս քո ագրեսոր ցեղասպանի հետ ունենաս ճիշտ փոխհարաբերություններ և իրեն կարողանաս
նստասնես իր տեղում, եւ դու իրանից կարողանաս պահանջատեր լինես եւ պահանջես, առաջի հերթին ցեղասպանության ոչրագործություն, որտեղ դա համամարտկային ոչրագործություն էր, դա համամարտկության դեմ էր դա։ Դու չես կարող չպատժես, չի կարող թուրքը ներողություն չխնդրի, ընդհակառակը սրբագրի իր ամարտկության նկատմամբ, հայ մարդու նկատմամբ ամենաանհասկանալի ցեղասպանությունը, հայ դա ամենազարհուրելի բանը, ինքը դրան ներողություն չխնդրի, չափաշխարի, դրանից հետո կարողանա գա ու խաղաղություն տենց չի լինում։ Այսօրվա իշխանազավթները կամակատարներն են, թուրքերի եւ դրածոներն են, ես պատահական դա չեմ շեշտել, չեմ խոսել, եւ դա ինչ որ քաղաքական կուսակցությունների կամ քաղաքական ուրիշ գործիչների թեզերը չի, դա չի կարող մարդ, ով ունի ինքնասիրություն, իրան սատկացնողին գնա ասի, կարող ենք իրար հետ բարեկամություն անել, քեզ սատկացնում է, քեզ վերևից է նայում, քո վրա թքած ունի ինքը, դու գնում ես իրան խնդրելու, քեզանից արժեք ներկայացրու, ուժ ներկայացրու, նստի իր հետ բանակցությունների սեղան, բայց իրան պարտադրի, կարող ես պարտադրես, ունես այդ ուժը, չունես այդ ուժը, ուրեմն լավ ընկերներ ունեցի, ճիշտ քաղաքականություն վարի, պետությունը տամուր պահի, բանակը տամուր պահի, լավ ընկերներ ունեցի, ռազմավարական դաշնակիցներ ունեցի եւ ստիպի քո թշնամուն զենքերը վայր դնել, այդ ժամանակ կարելի է նստել բանակցել, իսկ եթե զենքը ուղել է քո թշնամին քո դեմ եւ քո ազգի դեմ եւ հողորտում է քո մայրաքաղաքի մասին, հողորտում է քո հողերի, քո տարածքների, քո ժողովրդի ու ասում է մի հայ այն էլ թանգարանում, մեկ հայ այն էլ թանգարանում, ու դու գնում ես իր հետ խաղաղության դարաշրջան, չի կարող դա լինի, դա կերծ է, դա մեր Հայաստանի Հանրապետության և հայ ժողովրդի կործանումն է։